Ուրեմն ես ասեմ թոշակառու եմ, հաշմանդամ, աչքերից հաշմանդամ եմ, աչքերը չի տեսնում։ Բարեգործական ճաշարանը կոչում առաքելություն Հայաստանի, ամեն օր գալիս եմ աշխատանքային օրերը, առավոտից մինչև ժամը 12-ը 1-ը սպասում ենք, որ այնտեղ ճաշենք, զբաղվենք մինչև 3-ը, մինչև ժամը 5-ը նստում զբաղվում ենք, հետո գնում ենք տներով։ Այդ ամեն օր գալիս եմ ավտոկայանից, նստում եմ, ես Նորագյուղ եմ ապրում, ավտոկայանից նստում եմ, վարորդների շատ մասը ճանաչում եմ, որ ես չեմ տեսնում կոպեկը, որ իրանց պատուանը թխկացնում են, վերցնում են, շատերը, որ չեն ճանաչում, անպատվում են, ինչի ես մեզ տալիս, դիրնդեղ դնում եմ, ընկնում ա գետնին, չեմ տեսնում, ընկնում ա գետին, մարդիկ կռիվ են անում, ինչի սենց արի, դու մեզ մարդու տեղ չէ, աղբայր ես ասեմ աչկերից, քոր մարդ ենք, ասեմ, վերցրու ձեռքը, չէ ասում ա, ոչ ու կռիվ ա դառնում, ես իրան եմ անպատում, ինքը ինձ անպատում, վերջում են, ես վերջինն էլ ես ա, նկարել եմ իրա, ասում ա, ուր ուզում ես գնա բողոքի, ես եմ ըստեղ տենու տիրականը, մի խոսքը վատ են իրան սպահում, իրար քաշքեսում են, 34 համարի ավտոբուստա, միջև գալիս ա, Հարկադիրի մոտից երկու կանգարել ոտքով գնում եմ, միջև հասնում եմ մեր ճաշարան, մի խոսքով ես հիմա էլ եմ էլ մի քիչ նեղված եմ, համե, դե վիրավորում ա, որ ինչի ես փողը կցում ցած, այ բալամ ես ասում ժողովուրդ լսեցիք, ասում ես քորեմ, չեմ տեսնում, տալիս եմ, չի վերցնում, դնում եմ, ընդնում ա գետին, նա էլ անպատում ա, ես էլ իրան եմ անպատում, վերջում էլ վիզիտ կկտրեմ, եթե ասում ա մեծ մարդ չլնեիր, ոնց վիզիտ կկտրեմ, դու թուրք ես, թուրքն ա միշտ հայ վիզիտ կտրեմ, չեք ամաչում, քանի անգամ ես նույն դեպքը եղել ա, եկել եմ, խնդրել եմ, ասում մարդու մի պատժեք, ուղղակի բացատրեք, որ չի կարելի նման ձև վարվել,